Մենք Ադրբեջանին առաջարկել ենք եւ առաջարկում ենք ռազմավարական գործարք։ Ո՞րն է ռազմավարական գործարքը։ Մենք ճանաչել ենք տարածքային ամբողջականությունը միմյանց եւ ինքնիշխանությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա, այսինքն Խորհրդային Միության տարածքով։ Ներողություն, խորհրդային հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ տարածքներով։ Ուրեմն ճանաչում ենք ճշգրիտ, դելիմիտացիա ենք անում եւ հանգիստ ենք թողում իրար։ Հանգիստ ենք, էլ չենք բանանում, փորփրում, ով երբ որտեղ է ապրել եւ այլն եւ այլն, ինչ ա ունեցել, էս ա ունեցել, էն ա ունեցել։ Մենք փակում ենք այդ թեման, որովհետեւ դա է խաղաղությունը։ Որովհետեւ եթե, գիտեք ինչ, մենք պետք է արձանագրենք, որ մենք ունենք մեր ճշմարտությունը, այո, միանշանակ ունենք մեր ճշմարտությունը, բայց բոլորն ունեն իրենց ճշմարտությունը։ Եվ այդպիսին չի, այնպես չի, որ մենք երբ որ գնում ենք տարբեր միջազգային ատյաններում, մեր ճշմարտությունն ենք ներկայացնում, միջազգային հանրությունը մեզ ծափահարում, ասում է, վայ,